Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն այսօր հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևի հետ։ Անդրադարձել է Արցախա-ադրբեջանական սահմանագոտում տիրող իրավիճակին, ընդգծել Ադրբեջանի կողմից ցանցազերծված պատերազմի, այդ թվում նաև Ադրբեջանի կողմից հակամարտությունը Հայաստանի տարածք տեղափոխելու միտումների և խաղաղ բնակչությանը թիրախավորելու փաստերին։ Ընդգծել են, որ Արցախի պաշտպանության բանակը ռազմաճակատի ողջ երկայնքով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մեր երկրի սահմաններն անառիկ պահելու առումով փայլուն կերպով կատարում են իրենց առջև դրված բոլոր մարտական առաջադրանքները և իրավիճակը պահում են լիակատար վերահսկողության տակ։ Նշել եմ նաև տարածաշրջանային անվտանգության վրա բացասական ազդեցություն ունեցող Թուրքիայի ապակայունացնող դիրքորոշման հանգամանքը։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևը խորը մտահոգություն է հայտնել ստեղծված իրավիճակի առնչությամբ և զարգացումներով, ընդգծելով հակամարտության միմիայն խաղաղ ճանապարհով կարգավորման անհրաժեշտությունը։ Ավելի ուշ Գրիգորյանը նույն շեշտադրումներով հեռախոսազրույց է ունեցել նաև Բելարուսի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վալերի Վակուլչիկի և Տաջիկստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նասրուլո Մահմուդզոդայի հետ։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն էլ Facebook-յան էջում պատմել է Կիպրոսի խորհրդարանի նախագահի հետ իր զրույցի մասին։ Պարոն Խոսնակը լավատեղյակ էր իրավիճակի մանրամասներին և իր ամենաջերմ զգացմունքներն ու հաջողության մաղթանքները փոխանցեց հայ ժողովրդին։ Պարոն Սիլուրիսը հավաստիացրեց, որ անելու է հնարավորը մեր դեմ ագրեսիայի և Թուրքիայի ներգրավվածության դատապարտման ուղղությամբ։ Այսօր տեղի է ունեցել ՀԱՊԿ մշտական խորհրդի նիստ, մինչ օրակարգի հարցերի քննարկմանն անցնելը ելույթ է ունեցել ՀԱՊԿ-ում Հայաստանի Հանրապետության մշտական և լիազոր ներկայացուցիչ Վիկտոր Բիագովը։ Նա ներկայացրել է Ադրբեջանի կողմից Արցախի դեմ շփման գծի երկայնքով սանձազերծված ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունը, հրետանու և օդուժի կիրառմամբ քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքների թիրախավորումը և դրան հետևած սադրիչ գործողությունները։ Հայաստանի Հանրապետության մշտական և լիազոր ներկայացուցիչ Բիագովը գործընկերների ուշադրությունը հրավիրել է ադրբեջանական ագրեսիայի նախապես ծրագրված լինելու հանգամանքի և փաստերի վրա, միաժամանակ խոր մտահոգություն հայտնելով Թուրքիայի կողմից ադրբեջանին ցուցաբերվող անվերապահ աջակցության առնչությամբ, ինչը ոչ այլ ինչ է, քան միջազգային իրավունքի բացարձակ ոտնահարում։ Հրաժարվելով խաղաբանակցություններից, ադրբեջանական ղեկավարությունը ընտրել է Ղարաբաղյան խնդրի լուծման իր ճանապարհը, հրահարելով լայնամասշտաբ պատերազմ, որի հետևանքով արդեն կան բազմաթիվ զոհեր և վիրավորներ, այդ թվում խաղաբնակչության շրջանում։ Առանձնահատուկ անհանգստություն է առաջացնում Թուրքիայի կողմից ադրբեջանին ցուցաբերվող անվերապահ ռազմաքաղաքական աջակցությունը, որը նպաստում է նաև ՀԱՊԿ պատասխանատվության գոտում իրավիճակի հետագա ապակայունացմանը, լուրջ սպառնալիք է ներկայացնում տարածաշրջանի ժողովուրդների համար։ Ադրբեջանի զինված ուժերի կազմում ծառայում են թուրք մասնագետներ, օգտագործվում է թուրքական արտադրության զինտեխնիկա, այդ թվում ԱԹՍ-ներ և ռազմական ինքնաթիռներ։ Թուրք-ադրբեջանական խմբավորումների կուտակումը ՀԱՊԿ անդամ պետության սահմանին չի կարող չանգստացնել մեզ։ Մենք վճռական ենք ամբողջ ուժով դիմադրել և չեզոքացնել թուրք-ադրբեջանական այդ դաշինքի մտադրությունները։ Հակամարտության աշխարհագրության ընդլայնումը կարող է անմիջական վտանգ ստեղծել Հայաստանի Հանրապետության անվտանգության, տարածքային ամբողջականության, ինքնիշխանության համար և այդ դեպքում մեր կողմից գործի կդրվեն համապատասխան ռազմաքաղաքական մեխանիզմներ, ուղղված արտաքին ագրեսիայի հավաքական հակազդմանը, ասել է Բիագովը։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։